լավ է, որ երեխեք իրանց զբաղմունք են գտել։ Ես էլ մտածում էի առանց մեզ ինչ են անելու։ Դա գլուխս տրաքում է, այնա ցրիվ ա կյամ։ Ոնց եք թողել, որ ստեղ խմիչք լինի։ Առանց մեզ շատ էլ հավես է։ Մի խոսքով ես զանգում եմ Արմանին ու ասեմ ստեղ ինչ ա կատարվում։ Ինչքան մարդ կա առավոտ բայ լուսով մեր տունը։ Անգնում ենք տուն։ Ինչ ես եկել։ Ես վախենալու բան չունեմ, Լիկա։ Մեկը պապատ գիտի արդեն մեր մասին։ Դու ճիշտ էիր, ես քեզ պետք է ասեի Լիկայի ու Արտյոմի մասին։ Դու մի մտածի, ես ինչ պետք է կխոսեմ, օքեյ։ Լիկա։ Ականջիս լավ բաներ չեն հասել։ Ուզում եմ ճշտեմ։ Կա մոտդ։ Ապա երեկ այդքան վեր գլանք, ինչ արիր։ Չես պատկերացնի, բայց պրծել է։ Անթուլցի։ Լիկան ստե չի քո համար։ Լավ էլ սիմպո է։ Հա, վատը չի, բայց իմ ճաշակով էլ չի։ Հետո գլխիդ պրոբլեմներ ունի։ Դրսևորի քեզ, հա։ Ռասիստ։ Այսինքն գլուխը էլի։ Նա ինչ պրիմիտիվ հարցեր ա տալիս։ Գնացեք տուն, գալիս եմ։ Ինչ ա պատահել։ Վայնեկը ձեզ տարել ա։ Маэстро, пахани налево зажигай։